Արիերեգոցեզի դերնական աղովկը վետեսկսին Օրտնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն հայր մեր, որ հերգինս ես սուրբ եղիցի անուն քո, եկեսի արքայություն քո, եղիցին գամ քո, որպես հերգինս և երկրի, զհաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ թող մերոց բարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այդ պրկյաս մեզի չարեն, զիքոյ արկայություն և զորություն երկար հավիտյանս հավիտենից ամեն։ Իմաստություն հոր Իսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և գործել առաջի քո համենայն ժամ, իչար խորհրդոց, իպանից և մի գործոց պրկյաս մեզ, և օրմյա քո արարացոց և մեզ պասմանեղացս ամեն։ Եկեք միասնապար աղոտ բարձրացնենք առաստված և ասենք գենթանի Աստուծո ամենօրտնյալ որդի, ահավոր հորդ անկնին ծնուտն ես տուն, քեզի համար չկա բնավ անկարելի բան, ու ողորմությանդ փառքին անըստվեր նշույլները երբ կծակին, մեղքերը կհալին, թևերը կհալածվին, անցանքները կճնճվին, գավանքները կխզվին, շղթաները կխորդակվին, մահացածները կկենդանածնին, հարվածները կբժշկվին, մեղքերը կառողջանան, ապականությունները կվերցվին, դխրությունները տեղի կուտան, հեծությունները կնահանջեն, խավարը կփախչի, մեկը կմեկնի, մարախուղը կհերանա, մրայլը կփարատի, աղջամուղջը կսպարի, մութը կբերանա, գիշերը կանցնի, դակնավը կդարակրվի, չարիքները կչկանան, ուսահատությունները կհալածվին, ու քու ամենակարող ցերկդ կթակավորե, ով կավիճդ ամենայնի, ամեն։ Եվ եկեք մեր աղոթքը բարձրացնենք, Աստծո ողորմությունը խնդրենք, կենդանի Աստուծո ամենօրտնյալ որդիեն։ Դեր ողորմյա,
Աստծո ամենօրտնյալ որդի Դեր մեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս մեր շնորհակալական եւ երախտագիտական աղոթքը կբարձրացնենք քեզի որ այս երեկոյին անգամը եւս մեզ այստեղ հրավիրեցիր որպես յուրաքանչյուրին հետ խոսիս յուրաքանչյուրին պատկամես յուրաքանչյուրին ցույց տաս ճամփան թեպի քեզի երթալու այն ճամփան որ թեպի հավիտենական կյանք կառաջնորդի անչափ շնորհակալ ենք որ այս երեկոն անգամը եւս արիտ կդարձնես որպես անոնք որոնք ծարավի են քեզ մե խնդրեն գենտանի ճուրը անոնք որոնք անոթի են քեզ մե խնդրեն նաեւ այն գենաց հացը որ թուն դվիր աշակերտներուդ վերնատան մեջ եւ այնպես ինչպես ամեն գիրակի կճաշակենք երբ հավատքով եւ վստահությամբ ներկա գլանք Սուրբ Պատարագի խորհրդին այս երեկոյի համար կաղոթենք եւ կխնդրենք քեզ մե որ յուրաքանչյուրիս իմաստություն դաս որպեսզի պատկանները լսենք այնպես մը որ դառնա մեզ մե յուրաքանչյուրին իբրև հոգևոր սնունդ Քու պատկաններդ առնենք այնպիսին որպես լույս որպեսզի լուսավորե մեր ճամփան Քու պատկաններդ առնենք որպես հայելի անոնց մեջ տեսնելու մեր անձերը եւ ըստ այնմ սրբակրելու մեր տերությունները եւ մեր կյանքերը լեցնելու քու շնորհներովդ Հետևաբար եթե եք մեր մտքերը մեր սրտերը մեր հոգիները զբաղ են առօրյա կյանքի մտահոգսերով կաղոթենք եւ կխնդրենք քեզ մե որ շնորհ կտաս բահմը բարգելու այդ բոլորը որովհետեւ քեզ համար դեր պատրաստվի այնտեղ Դժվարություններ նեղություններ ունենք այո բայց այնքան ադեմ որ խոստացար եւ սիր ինձ եկեք դուք բոլորդ եւ ես ցեզի հանգիստ պիտի դամ Ավասի ճիշտանոր համար է որ եկած ենք այստեղ այս երեկոյին որպեսզի քեզ մե խնդրենք եւ քո մեջը տեսնենք այդ հանգիստը Եթե կան դակավին դժվարություններ նեղություններ որոնք դժվար թե ցերպազատվին այդ բոլորեն Տուն օգնե մեզի ով երկնավորայր օգնե որպեսզի կարենանք այդ բոլորը քեզ հանցնել եւ քեզի վստահելով նաեւ կալել այն ճամփեն որ պիտի դանի միջև հավիտենական կյանք Այս արիտով հիշե բոլոր անոնք որոնք նեղության դժվարության մեջ են ընտանեկան, անձնական, ընկերային, տնտեսական ինչ դժվարություններ որ ունին այդ բոլորն համար կաղոթենք եւ քեզ մեկ խնդրենք որ բոլորին նախ հոգի խաղաղությունը դաս մեղքերու կավություն եւ թողությունը շնորհես եւ ինչ որ քու կամքը դե քու կամքիդ համաձայն ալ դնորինես յուրաքանչյուրիս կյանքը միշտ բարավորելով ամենասուրբ երրորդություն հայր որդի եւ սուրբ հոգի Avidiane Michev Avidianes. Amen. Բարի երեկո ձեր բոլորին։ Ներկայացաշաբթուն որպես ավարտ փորձեցինք տեսնել երկերկոց գրքի 8-րդ գլուխ այն վերջին բաժինը 8-րդ համարեն մինչև 14-րդ համարը բայց սակայն կանգ արինք այն բզդիկ ասենք նախատասության կամ հատվածի վրա եւ ուզեցինք այսօր այդ բոլորը տեսնել համեմատելով այդ հատվածը հայտնություն Հովանու գրքին հետ բայց այդ բոլորին առաջ նախ բահմը վերակաղմը ընենք մեր մտքերը վերաթարմացնելու համար հաջող Եթե նույնիսկ անցած ենք այդ բաժինը, բայց գիտեք, երբ որ բամը շատ չենք օգտագործեր, ժամանակի ընթացքին հոն է հիշողության մեջ է, բայց թարմ չէ։ Անորոմանալ մեկ նաև գուզենք թարմացնել, այնպես ինչպես եթե ահագին արարգաներ ունենք տունը եւ թասավորած ենք, տեղավորած ենք, կարգավորած ենք, բայց չենք գիտեր ինչ ունենք, ինչ չունենք, անորոմանալ մեր ժամանակ առ ժամանակ, երբ որ կոր չունենք մասնավոր Բահարանը կպանանք, թարակները կպանանք և գուզենք թասավորել անգամը եվս նայել, այս ինչն ան ունին գեղեր,
Ինչու գացինք ացաները շուկա եւ նույնը քնեցինք, ունինք եղեր։ Ուրեմն կնշանակի հաջող շատ բաներ ունինք, բայց որովհետեւ չենք գիտեր կամ շատ չենք անդրադառնալ մեր այդ ունեցածին, հաջող այդ բոլորն նաեւ գրնան ենթակա լան խոշիներու դակ մնալու։ Եվ այդամբար սելիկս հետևյալն է, ասկի առաջ անդրադարձած ենք, որ Աստվածաշունչ մատյան գոչվածը գնմանի շղթայիմը։ Եվ այդ շղթան գիտենք, որ կազմված է օղակները։ Օղակը առանցին շղթա չէ։ Օղակները կովկովի քալով կգազմեն շղթան։ Ուրեմն Աստվածաշունչ մատյանի քիրքերն ալ յուրաքանչյուրը կգազմեն մեկ օղակ, կովկովի քալով պիտի գազմեն այն շղթան, ոսկե շղթան, որ գտրվի մեր այսպես ասած բարանոցին, որպես զարդարանք։ Եվ ադիգա գիշեք մենք երբ որ երկերկոց գիրքը անցանք, այդ բաժնին մասին անդրադարձավ ասելու համար, թող որ իմ խոսքերս քու բարանոցիդ ինչը լան, մանյակ, թանկագին քարերով։ Եվ ադիգա ոսկերիչի մկովեմ իդի չկնեմ, ոչ ալ ատավանտակորցին կամ այսպես ասած ատավանտա վաճարին գոմե։ Այն ինչ որ է բացատրությունը այն ադեմ մենք փորձեցինք տեսնել, ուրիշ բան չեն, եթե ոչ Աստծո խոսքերն են, որն ամառալ արիթոմը Քրիստոս պիտի ասե, զգուշ եղեք, որ ծեր մարգարիտները խոզերու արջեր չնետեք։ Ուրեմն կնշանակի Աստծո խոսքը նաև ինչ է մարգարիտ է։ Ոչ թե միայն երկսայրի սուր է, այն նաև մարգարիտ է, թանկագին քար է։ Եվ հետևաբար երբ որ այս օղակները կովկովի կփերվին, որպեսզի կազմվի շղթան, այլևս առանցին օղակը գրնա որոշ բացատրություն մտալ ինձի, այսինքն մեդաղին տեսակը ինչպիսին է, բայց որտեղ մեր ակնկալությունը եւ սպասումը ամբողջական շղթան է, անոնամարալ երբեք չենք կնար առանցին տեսնել, կփորձենք առանցին տեսնել, բայց ներքին կապվածություն ունին այս քիրքերը իրարու հետ։ Եվ իբրև այդպիսին 5 դագարան, մենք գիտենք որ Աստվածաշունչ մատյանը կազմված է երկու մասեր է, 5 դագարան եւ նոր դագարան։ 5 դագարանի բարակային կազմված է 3 խմբավորումներ է, օրենքի քիրքեր եւ նաեւ մարգարեական քիրքեր։ Եվ այս 3-ն են, որ գուքան կազմելու համար 5 դագարանը։ Չնայած որ յուրաքանչյուրը իրարու հետ այնպիսի առնչություն ունի, որ երբ որ օրենքի քիրքեր գսվին, չի նշանակել որ միան օրենքի քիրքեր են, միան օրենքներ են այնտեղ դրված։ Այն նաև անոր մեջ կան պատմություններ, անոր մեջ կան մարգարեական, այսպես ասած, պատկամներ։ Ինչպես նաև մարգարեական քիրքերու մեջ միայն մարգարեություններ չեն, նաև այնտեղ կան պատվերներ, պատվիրաններ, նաև այնտեղ կան պատումներ, թեփքեր, թրվարկներ։ Ինչպես նաև պատմական քիրքերու բարակային, նաև այնտեղ մենք կանտվենք օրենքներու, պատվերներու, ինչու՞ չէ նաև մարգարեական տվյալներու։ Եվ այդ էր որ փորձեցինք երկերկոց քիրքը իմիջայնոց գինա այն հասակարգումի մեջ, որ կգոչվի քիրքեր։ Եվ adorama եթե լավ նշмарեք, օրենքի քիրքերը առաջին 5 քիրքերն են։ Ձեռնտոց ելից, ղևդացոց, տվոց, երկրորդումն օրինաց։ Մյուս քիրքեր գոչվածները կսկսին ուրգե Հեսուեն, երկրորդումն օրինաց վերջացին, Հեսուեն կսկսին մինչև երկերկոց, որ մենո կսկսին մարգարեական քիրքերը։ Հետաքրական է սակայն երկերկոց քիրքը որ գավարտի, որպես պատմական քիրքերու վերջին քիրքը, նաև իր վերջին եզրակացուցիչ նախատասությունն ունի, որ գսե այսպես. շուդրե Եգուր ով իմ սիրականս, եւ իբրև ինչպիսին Եգուր, խնգապել լերներու վրա այծյամի կամ եղնիկներու ցակի նման Եգուր։ Եվ այսպիսով քիրքը գավարտի, որպեսզի սկսի մարգարեական քրագանությունը, այսինքն մարգարեություններ, որոնք ժամանակ առ ժամանակ, մանավանդ այն ժամանակահատվածին, ուր մարգարեներ գրգվեցան այս ժողովրդին, Իսրայելի ժողովրդին, որպես այս ժողովրդին խոսին, պատկամեն, զգաստացնեն, արտնցնեն, վերադարձնեն, իրենց սխալ ընթացքեն, այլապես գոդորածը վիդիկա, գոդորածը գուքա։ Ուրեմն տեսեք կնշանակե օրենքի քիրքերը որ դրվեցան, որպես այս ժողովուրդը այդ օրենքով դաստիարակվի։ Միջանկյան բադում քիրքերը կան, թակավորած քիրքեր, մնացորդած քիրքերը կան, Եսթերի քիրքը կա, Հոբի քիրքը կա, Սողոմոնի իմաստության քիրքերը կան, Արագած ժողովողի երկերկոց Սամոսները կան, եւ որ մի հետո կան նաեւ մարգարեական քիրքերը։ Հետևաբար ասող ներքին ինչ կապվածություն ունին, որպես նաեւ մեզ պատրաստեն նոր գտակարանին։ Եվ adoramaran մենք այսօր պիտի փորձենք տեսնել այս բզդիկ հատվածը նախատասությունը, որ գսե Եգուր ով սիրականս Եգուր, Եգուր։ Սպասման վիճակի մեջ եմ ես, Եգուր։
Որտեղ ամբողջ 8 գլուխները երկերկոց կրկին ուրիշ բան չրին, եթե ոչ Փեսան հարսին քով կհյուսեց, հարսը Փեսային քով կհյուսեց։ Փեսանը սա տուն ինչպիսի գեղեցկություն ունիս, հարսը սա տուն ինչպիսի գեղեցկություն ունիս։ Եվ սակայն այս գեղեցկության մասին խոսիլը բավարար պիտի չլա, եթե երբեք հարսը Փեսային քալուստին սպասումը չունի։ Պետք է որ այդ սպասումը ունենա։ Այնպես ինչպես հարսը եւ Փեսան, երբ որ կպատրաստվին, սպասում ունին։ Մեկը մյուսը կսպասի։ Այնպես չէ որ ես քեզ կճանչնամ իբրև հարս, բայց դու ուղղություն ունես, այդպես էլ պետք է երաս ոչ։ Նույնպես է նաև ես քեզ կճանչնամ որպես Փեսա, բայց ակնկալությունը եւ սպասումն ունիմ։ Եվ որտեղ քալումը վիճակն է, երբ որ երկերկոց գիրքը կվերջանա այսպես, շուդր է Եգուր, իմիջայլոց Մաղաքիայի մարգարեության վերջին դողը գարտանք։ Երբ որ քալու մասին է խոսքը, այսպես կարտահայտվի։ Չլա թե ես կամ ու երգիրը անեծքով զարնեմ։ Նորեն քալու մասին է խոսքը։ Երկերկոց գիրքը գավարդեր սիրական խոսքով, սիրո խոսքերով, սպասումով եւ ակնկալությամբ, իսկ մարգարեական գիրքը գավարդի անեծքով։ Չլա ես կամ եւ երգիրը անեծքով զարնեմ։ Եգովը ով է որ պիտի կա։ Ընդհանրապես Քրիստոսն է որ պիտի կա։ Քալուստը Փեսային քալուստն է։ Եվ եթե երբեք երկերկոց գիրքը մեզի Փեսան ներկայացուց որ Հիսուս Քրիստոսն է, եւ տեսեք կնշա երկերկոց գիրքը մարգարեական գիրք դարձավ, պատմական գիրք է կամ քիրքեր են, քիրքերու շարքին մաս կազմող են, բայց եւ այնպես անոր մեջ կա մարգարեությունը, գադարվելիքը, եւ որովհետեւ վերջը ամբողջ մարգարեությանց գադարումը ով է եւ ինչ պետք է լա, եթե ոչ Հիսուս Քրիստոսը։ Մարգարեական գադարումները սիրելիներ միայն դեսիկներու գադարումը չեն, որտեղ հաջող մենք այնպես կգարձենք որ մարգարեական դեսիկներ որ կդրվին հարվածներու, գոդորածներու կամ ինչ դեսիկներու, անոնց գադարումը բարձրապես սպասումն է, որ այսպես պիտի կդարվի։ Օրինակ երբ որ Քրիստոս մարգարեացավ կամ հայտնեց պատկամեց ասելու համար, տեսեք այս շինված տաճարը, որ քարքարի վրա պիտի չմնա։ Եվ 70 թվականին կատարվեցավ այս մարգարեությունը։ Ատքի առաջ ալքանի մարիկներով կատարվեցավ այդ մարգարեությունը։ Բայց մարգարեական պատկանները սիրելիներ չեն դրված ու չեն դրվիր բարձավես ըսվածմը կատարվելու համար։ Այլ այս ամբողջ մարգարեական պատկանները ուրիշ բան չեն, եթե ոչ պատրաստություն են վերջին կատարումին։ Եվ այդ վերջին կատարումը Քրիստոսի քալուստն է, անով գեզրափակվի, անով իր ավարտը կգտնե։ Եվ ադոր համարալ բադարակի ավարտին, երբ որ բադարակի եկեղեցականը վարգիչն է, փեմեն, խորանեն, սեղանեն, թաս, այսպես գավոթ է եւ գսե։ Գադարում նորինած եւ մարգարեից թու ես Քրիստոս ասված բրգիչ մեր։ Թուն գադարումն ես լրումն ես, ինչ որ անցյալին մարգարեները իրենք մարգարեացան։ Ուրեմն կնշանակե սպասումը ակնկալությունը գա Փեսայի քալուստին։ Եթե երկերկոց գիրքը գավարդի այո Եգուր, բայց ինչ ծևով պիտի կա մսկուշ եղիր։ Քալմը ունիմ, եւ ինչու մարգարեական քրականությունը անով գավարդի, չլա թե ես կամ եւ անեծքով զարնեմ այդ երկիրը, որովհետեւ ամբողջ մարգարեական քրականությունը եթե ուսումնասիրենք, պիտի տեսնենք, որ այնպիսի ժամանակահատված մնե, որ այս ժողովուրդը, որ կգոչվի Աստծո իբրև սեփական ժողովուրդ, Աստծո ընդրյալ ժողովուրդ, Աստված իրենց ասված եւ իրենք պետք է որ Աստծո ժողովուրդը լային, երբեք ալ չաբրեցան իրենց դրված գոչումին համացան։ Ինչ էր իրենց դրված գոչումը, երկերկոց գիրքը կարդացեք։ Ինչ էր իրենց դրված գոչումը, ըլլանու համար հարսը Փեսային։ Եվ անոր համար գսե հարսը քանի մարիտներով ինչը սավ։ Թունես իմ սիրականս, ես ուրիշ սիրական չունիմ, միջ այս ժողովուրդը ինչ հրավ, ուրիշ սիրականներ կնդրեց, ուրիշ պաշտամունքներու ետևե կնաց, ուրիշ չասվածներու երկրպագություն հրավ, դեսեք կապը ինչպես կստեղծվի։ Եթե գսես այո Եգուր, բայց որքանով պատրաստ ես անոր քալուստին, որտեղ քու կյանքի ընթացքը ցույց կտա քու սպասումդ եւ ակնկալությունդ քու Փեսայիդ քալուստին։ Եվ ադոր համար գսե չլա որ կամ եւ այս անգամ անեծքով զարնեմ երգիրը։ Միջանկյալ այս վիճակը սակայն չի սարսափեցնել ու բեք չի սարսափեցնել մեզ,
այն կանադեն, որ ունենք նոր գդագարանը։ Եվ նոր գդագարանով գբացվի էջմը, որում մեզի կներկայացվի, ինչը քալուստը։ Հիսուս Քրիստոսի քալուստը, սկսյալ անոր ծնունդը, անոր առաքելությունը։ Եվ ինչ որ ինքը կատարեց, այդ բոլորը եկան ցույց տալու երկերկոց գրքին, ինչը փեսան։ Որ ես եկա այդ ամբողջ արարքը, որ կատարեց Քրիստոս, ուրիշ բան չէր, եթե ոչ իր սիրո արդահայտությունը հանդեպ հարսին։ Այլ խոսքով մարդ արարածին։ Եվ ինքը հատով ավարտեց, համբարձավ երկինք եւ ամբողջ ժամանակահատված մաբրվեցավ եւ հասավ մինչեւ հայտնություն Հովանու գիրքը։ Եվ հայտնություն Հովանու գրքի մեջ կսե. շուտով գուքամ ես, այո եկուր Տեր Հիսուս։ Եվ այսպես կավարտի նախատասությունը եւ ամբողջ գիրքը։ Բայց գա ուրիշ նախատասություն մի եւս։ Թող Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր բոլորի հետ լա, ամեն։ Եթե մարգարեության քրագանությունը անեծքով ավարտեցավ, հայտնություն Հովանու գիրքը գավարտի շնորհքով։ Ուրեմն կնշանակե հակառակ մարդուս մեղանչումին, մեղավորության, անօրենության, անոր դիմաց Աստծո ողորմությունը, Աստծո սերը հանդեպ մարդ արարածին։ Ես սակայն ասիկա չսեր, ըսել չուզեր, որովհետև կա Աստծո ողորմությունը, ուրեմն մենք ապրինք մեր անօրենության մեջ։ Եվ ադոն համար է որ Պողոս Արաքյալը գսե, հիմա որ մենք ազատվեցանք, ինչեն փարուտենեն, մեղքի անեծքի փարուտենեն, ինչով ազատվեցանք, Հիսուս Քրիստոսով, որ վերստին պիտի կա, ուրեմն կնշանակե հարսը, որ դակավին կապրի երկրավոր այս վիճակը, որ այս բարակային հարսը ուրիշ մեկը չէ, եթե ոչ եկեղեցին է, ուրիշ մեկը չէ, եթե ոչ հավատացյալները իրենք են, պետք է որ ապրին Փեսայի քալուստի ակնկալությամբ։ Անոնավանալ երբ որ աշակերտները իրեն հարցուցին, մեզի աղոթես սորվեցուր, Քրիստոս իրենց սորվեցուց այսպես աղոթեցեք։ Երկնքի մեջ որ թունես ով մեր երկնավոր հայրը, քու սուրբ անունը թող պարապանվի, քու կամքը թող կատարվի եւ քու թագավորություն թող կա։ Տեսեք նույն քանու վիճակն է, եկուր։ Ով է որ պիտի կա, իմ սիրականս պիտի կա, ուրեմն այդ թագավորությունը որ պիտի կա, ով է որ պիտի կա, սիրականս է որ պիտի կա, որտեղ վերջի վերջո այդ թագավորության քալուստով ով եկած կլա, թագավորը եկած կլա։ Եվ այս բանակային ով է թագավորը, Հիսուս Քրիստոսն է։ Եթե Հիսուս Քրիստոս թագավորն է, ես ալի ինչն եմ, թագուհին եմ։ Եթե երբեք ինքը Փեսան է իբրև թագավոր, ես ալ որպես հավատացյալները եկեղեցին կներկայանամ որպես թագուհին, հարսը։ Եվ ադորամար երբ որ դերունական աղոթքը գաղոթենք, միշտ իմըդի պետք է ունենանք, որ ամեն անգամ երբ որ գաղոթենք դերունական աղոթքը եւ մանավանդ նախատասության կհանդիպենք, թող որ քու թագավորությունը կա եւ ադիգա պետք է որ լա ակնկալություն եւ սպասումը յուրաքանչյուր հավատացյալ մարդուն։ Որտեւ այդ ակնկալությամբ ես կապրիմ։ Որտեւ հաճախ մեր ակնկալությունները ուրիշ են։ Մեր սպասումները ուրիշ են։ Եվ ադոնա Պողոս Արաքյալը կսորվեցնե իր կյանքի օրինակովը։ Մեկ փափակ ունիմ, ուրիշ փափակ մտչունիմ։ Հիսուս Քրիստոսի հետ ըլլալ։ Եվ երբ կլամ Հիսուս Քրիստոսի հետ, երբ որ գուքա իր վերջական հանգրվանի մեջ։ Եվ ադոնա մարալ այս այժմյան ժամանակահատվածը ինչպիսի ժամանակահատված մնե։ Միջանկյալ սպասողական ժամանակահատված մնե։ Ուրեմն եկեղեցին ինչպիսի վիճակի մեջ պետք է լա։ Սպասողական վիճակի մեջ պետք է լա։ Եվ որ այսօր մենք կավարտենք այս երեկոն եւ դուն երթանք, ինչպիսի սպասումով պետք է դուն երթանք, ինչպիսի ակնկալությամբ պետք է դուն երթանք։ Երբ որ նոր տարին կթիմավորենք Քրիստոսի ծնունդը կթիմավորենք, կամ ընդհանրապես դոներ կթիմավորենք, կամ ամեն օրը կթիմավորենք, ամեն օրը նոր օր կբացվի մեր առջևը, չէ՞։ Իբրև ինչ կթիմավորենք։ Եվ իբրև ինչպիսին պետք է թիմավորենք եւ ինչ ակնկալությամբ պետք է թիմավորենք Քրիստոսի արքայության, թագավորության, Աստծո արքայության քալուստի ակնկալությամբ, այլապես եթե երբեք զիս հարս գոչած է, ինչ տարբերություն ունի հարսը գոչված են կամ չեն գոչված, եւ մանավանդ եթե երբեք ես ալ իբրև հարսն եմ եւ գսեմ եկուր իմ սիրականս, ինչու պիտի ասեմ եկուր իմ սիրականս։ Կամ հիմա մի քար իմ սիրականս, որտեղ դակավին անելիքներ ունիմ ես։
Հիմա չկաս որ դակամին ծրագիրներ կան, որ պետք է ամբողջացնենք։ Ինչպիսի ծրագիրներ կան։ Ընդհանրակը այն բահուն, որ Քրիստոս գանչեց մեզ եւ դարձուց մաս եւ բաժին իր հարսին, որ գոչվի եկեղեցին, այդ բահենը սկսյալ ինչ վիճակ ունի հավատացյալը։ Սպասողական վիճակ։ Ուրեմն հանգարց է որ թեփ կբադայի այս աշխարհեն մեկնումին հաջող կզարմանանք մեզ համար անսպասելի կթվի չէին կսպասեր անոր մահը չէին կսպասեր անոր գորուստը չէին տեսեք ինչ վիճակներում մեջ կմտնենք թեգուզ մենք որպես հավատացյալներ եւ մեզ համար հաջող մահը կգոչենք գորուստ չէ մեղք եղավ կանուխ տարիքով Տակավին ինչեր ուներ ընելիք, ինչ ուներ ընելիք, ինչ է մեր սպասումը, ինչ է մեր ակնկալություն, տեսեք, ինչպես մեր մտքերում գուտա արիթը մտածելու, որ մենք որպես հոգևորներ ենք եթե, մենք եթերբեք հարսն ենք եթե, մենք եթերբեք փեսամը ունենք եթե, ինչ ակնկալություն ունենք մենք։ Եվ ճիշտ ադորաման է, որ երկերկոց կիրկը երբ որ սերդեցինք, չսերդեցինք բարձրվես անոր մեջ տեսնելու և անով պավարարվելու, ըսելու համար թե Սողոմոնի մաստունը կրած է կիրկմա, անունը երկերկոց, Գրիգոր Նարեգացին և ընդհանրապես եկեղեցական այրերը բացադրանց են այս կիրկը այսպես կամ այնպես, շատ աղեք, վարձքերը կատարում լան այդ բոլորին, բայց այսօր երբ որ մենք կգարթանք այս կիրկը երկերկոց կիրկը և մանավանդ վերջին այս նախատասությունը, այո եկուր իմ սիրականս Եվ իբրև ինչպիսին եկուր, այձյամ կամ եղնիգի ցակի պես, ցակը ով է, նորը սկսած, գնշագե արույք է, գնշագե արակ է իր կալուստի մեջ, և ադորաման ինչ կսե, հայտնությունով անու կիրկը, շուդով գուկամ ես, այո ամեն եկուր դեր Հիսուս, ուրեմն սպասում է ինչպիսին կսպասենք մենք, որ շուդով կա Հիսուս Քրիստոսը, Ինչու պետք է շուտով կա Հիսուս Քրիստոսը։ Աման հիմա չկա հատակամին պատրաստ չենք։ Ադորաման է որ Քրիստոս կսեր չէ իբրև ինչպիսին պիտի կա մարդու որդին։ Քողիմը պես պիտի կա մարդու որդին։ Ոյ մեկուն չագնգալած մեկ պահում պիտի կա մարդու որդին։ Չսպասված մեկ պահում պիտի կա մարդու որդին։ Ուրեմն մենք որքանով պատրաստ ենք իբրև հարս թիմավորելու փեսան։ Երևակայեցեք հարսանիքին դերտանք Արդեն ընդհանրապես հայկական ժամադրության համացան միշտ ուշ է մեր հարսանիքները, կսպասենք հարսին, այս բարագային սական փեսային պիտի սպասենք մենք։ Եվ իբրև ինչպիսին կսպասենք մենք։ Որքանով զարդարված, հարդարված, քեղեցկացած պիտի թիմավորենք փեսան։ Եվ իրապես տեսեք, ամեն անգամ երբ որ այդ նախատասությունը մենք կարտասանենք, մեր ուսերում կտրվի բարդականությունը։ Մտածելու թե Երբ որ գսեմ թողորքու թակավորությունը կա, գնշան թակավորը պիտի կա։ Գամ եթե պատրաստ չեմ, այդ նախատասությունը ինչպես ես կարտասանեմ։ Եվ ադորամար դերունական աղոթքը արտասանություն չէ։ Եկեք միասնաբար արտասանենք դերունական աղոթքը, արտասանություն չէ, ոտանավոր չէ։ Եկեք աղոթենք դերունական աղոթքը, որ կնշանակե խնդրանք է, աղաչանք է, սպասում է, ակնկալություն է, փառաբանանք է, շնորհակալություն է, այս բոլորը իր մեջ կխտացվին, բայց ամենակարևորը կնշանակե սպասումն է, սպասում է։ Եվ ադորամար երբ որ մարդարանածը կգանչվի Հիսուս Քրիստոսի կողմը, եւ կդառնա մաս եւ բաժին իր խորհրդավոր մարմնին եկեղեցին, իր ուսերուն կտրվին, ինչը սպասման այս վիճակը։ Եվ ադորամանալ կսպասենք մենք։ Որու կսպասենք, ինչ կսպասենք։ Մեր փրկի կալուստին, մեր փեսայի կալուստին կսպասենք։ Բայց դեր գանուխ չէ։ Ինչն է որ գանուխ է։ Ես կերտամ եւ շուտով բուկամ։ Այո, շուտովը այսօր վաղը չէ։ Հանգար չսեք, որտեղ նաեւ այդ վիճակը ունեցան հավատացյալները իրենք։ Եվ որ այդ շուտովի հասկացողությունը եղավ շուտով պիտի կա, այնպես մգարցին քա շաբթու, մյուս շաբթուն կամ քան տարի, մյուս տարի գրնա քալ, այնպես ինչպես մինչև այսօրը կան այդպիսի վիճակներ, որոնաբար նաև զգուշացուց Քրիստոս, երբ որ մարդիկ ասեն ավասի քոսե կամ հոն, մի հավատակ,
Որտեղ նաև պիտի կան սուտ մարգարեներ, սուտ ուսուցիչներ, որոնք ձեզ պիտի մոլորեցնեն։ Եվ հետևաբար տեսեք, ոչ թե միայն սպասում ունենալ, ինչպիսի սպասում ունենալ, եւ ուրգե սպասել անոր քալուստը։ Ինչպիսին սպասել անոր քալուստը։ Շուտով պիտի կա, որ կնշանակի անոր քալուստը արագընթաց վիճակ մնե։ Եվ ադոնամարը Քրիստոս Մատթեոս ավետարանիչի մեջ կներկայացնե, այնպես ինչպես արեքակը կփայլատակե, արևելքը մինչև արևմուտք, այնպես ինչպես գայծակը այդ արագությամբ կնշանակի գսե մարդու որդին քալուստը այդպեսին պիտի լա։ Եվ ամեն աչք պիտի տեսնի անոր քալուստը։ Եվ նաև մենք եթե գիշեք հայտնություն ովանու քրքի մեջ անդրադարձանք, երբ որ անոր քալուստը բադայի գսե ինչ տեղի պիտի ունենա։ Մարդիկ պիտի ասեն լերներ մեր վրա ինգեք մեզ ծածկեցեք անոր ներգայութենեն։ Բայց պիտի ասի այդպիսին ով որ հարսը չէ։ Իսկ հարսը եւ ադոնաման հայտնություն ովանուն դարձյալ ինչ կսե։ Երբ որ պիտի կա հավատացյալները արդարները պատրաստի Ջագատները լայն փածած կսե պիտի սպասեն անոր քալուստը։ Որտեղ անոր քալուստը իրենց համար ինչպիսին պիտի լա, արդարացում։ Հավիտենական կյանքի ժառանգություն։ Հետո տեսեք, ուրեմն կնշա, երբ որ գսե հարսը եկուր իմ սիրականս, վախի արտահայտություն չկա երբեք, այլ սիրո արտահայտություն մգա, սպասում մգա։ Եվ որքան անցկությամբ կսպասե հարսը, որ երբ պիտի գա, երբ։ Եվ այդ պատկերացումը դալու համար Քրիստոս արագ մը պատմեց, 10 գույսերուն արագ, հարսանիք, 5 իմաստուն, 5 հիմար, հավելյալ ցետ արած էին իմաստունները, փավարար ցետ չունեին հազիվ թե այդ պահը զիրենք լուսավորեր, եւ հանգարց կսե պեսան ուշացավ։ Արդյոք ուշացավ, ընդհակառակը Բողոս Արաքյալը այսպես կսե։ Աստծո ծրագիրը երբեք ուշացում չունի, կգադարվի ժամանակին։ Իսկ եթե երբեք շատերը ուշացած կնկատեք կսե, ադիգա ուշացում չէ, այլ բարձրապես անոր համբերադարությունն է, որ գուզե նաև արիտ տալ մեղավոր մարդուն։ Եվ ադոնամար գսե Աստծո համբերադարությունը փրկություն համարեցեք, փրկության արիտ։ Ուրեմն Քրիստոս չէ, որ ուշացած է կամ պիտի ուշանա իր քալուն, այլ Քրիստոսի քալուստը իր ժամանակին է, բայց այդ ժամանակի ըլլալով հանդերձ, անոր թիմած հարսը ինչպիսի սպասումով կսպասե Փեսային քալուստը։ Հանգարց բադահեցավ արագի մեջ, որ դասնան քնացան, թմրեցան ու քնացան։ Եվ երբ ցայնը լսվեցավ Փեսայի քալուստին, արթնցան, պատրաստեցին իրենց լապտերները, անոնք, որոնք հավելյալ ցետ ունեին, վարեցին, լուսավորեցին, Փեսան թիմավորեցին եւ անոր հետ ներս մտան արաքաստ։ Իսկ 5 հիմարները մնացին դուրս։ Թուրը տագեցին փած մեզի։ Քրիստոս կսե Փեսան, ես ձեզ չեմ ճաշնար։ Ձեզ չեմ ճաշնար։ Պատկերը ահավոր վիճակ կրնա ալլա։ Բայց Արաքյալը կսե քանի ժամանակը հիմա այսօր է, տակավի մեր ցերկն է, օգտագործենք այդ ժամանակը։ Անորամարա հիմա դոնական օրերը, որ ամփոչ այս ամիսները, վերջին 2 ամիսները դոնական օրեր են։ Ընդհանրապես զբաղ ենք այս դոնական օրերում։ Նվերներով, որու ինչ առնենք, որու չառնենք, անցյալ արինք, այս տարի չէ։ Կամ այս տարի անցյալ տարի չարինք, այս տարի առնենք, որու հրավիրենք, որու չհրավիրենք։ Ով մեզ պիտի հրավիրե, ով մեզ գնա չհրավիրել։ Բայց ամենակարևորը գիտեք ինչն է։ Ինչպես որ օրենքի ուսուցիչը գսե։ Արիտոմը Քրիստոս հրավիրված էր Փարիսեցի մդունը։ Եվ օրենքի ուսուցիչը գալով եկավ ըսավ Հիսուսին։ Երանի անոր, որ Աստծո արքայության մեջ Աստծո սեղանագից գտավ։ Եվ Քրիստոս արագ մը պատմեց։ Ինչ էր այդ արագը, հարսանիքի արագն էր։ Մեծարուս մարդու Մեգադիկ Զավգի համար հարսանիք հրավիրյաններում լուր գրգեց եկեք ամեն ինչ պատրաստ է, մերջեցին, հիմա գացեք հրավարակները, քաղաքները, գյուղերը, բոլորը հրավիրեցեք, որտեղ տեղ ունին դակավին։ Ուրեմն կնշանակե այս երկրավոր կյանքեն սկսյալ, որքանով մասնագից ենք Աստուծո սեղանին։ Այս երկրավոր կյանքը սիրելիներ բարձավես
կյանք ապրելու առիթը չէ։ Բարձրապես գալու ընտանիք կազմելու, երեխաներ ունենալու, չգիտեմ ծրագիրներ ունենալու եւ հետո քնանալու առհավետ այդպեսին չէ։ Այս երկրավոր կյանքը նաեւ առիթ է դառնալու սեղանագից Աստծո։ Եվ հետեւաբար ամեն գիրակի երբ որ մենք բادرակի ներկա գնանք, այդ բادرակը, որ Քրիստոս հաստատեց վերնադան մեջ, ուրիշ բան չէր, եթե ոչ սեղանակցություն էր Աստծո հետ։ Աստծո հետ նստիլ իր սեղանին եւ ճաշակել իր դված ուտելիքը մեզի։ Ինչ էր իր դված ուտելիքը։ Արեք կերեք այս է մարմինս, արեք խմեցեք այս է իմ արյունս։ Ըմբելիք եւ ուտելիք։ Ինչ որ մարդը արարածին համար անհրաժեշտ է կոնե գոյատևման, ֆիզիկապես գոյատևման, ուտելու խմելու։ Եվ ինչ որ նաեւ ամբողջ տոնական օրերը նաեւ անոր շուրջ կդառնան։ Ինչ պիտի ուտենք, ինչ պիտի խմենք։ Առանց սակայն անդրադառնալու, որ նաեւ որքանով մեր հոգիները գլեցնենք այսական այնպիսի սնունդով ուտելիքով, որ ուրիշ բան չէ, թե ոչ Քրիստոսի ներկայությունը։ Ուրեմն այս տոնական օրերը որ գուքան, եւ պիտի երթան։ Ես ական այս բոլորը դրվեցան, որպեսզի մեզ պատրաստեն իբրև հարսը սպասումով եւ ակնկալությամբ, որպեսզի մենք դառնանք սեղանագից ոչ թե միայն երկրի վրա, այլ երկրեն սկսյալ դառնալու սեղանագից Աստուծո իր իսկ արքայությանը մեջ։ Ուրեմն կնշանակե, երբ որ արքայությանը սպասումը ունիմ եւ ակնկալությունը, ըսելու համար թե եկուր իմ սիրականս, ինչու պիտի կա իմ սիրականս։ Վասն ինչի պիտի կա իմ սիրականս, որպեսզի ինձի իր հետը տանի ուր արաքաստ, ուր է այդ արաքաստը, հավիտենական կյանքի այդ վիճակը, որ ինչ է, ուրիշ բան չէ, թե ոչ իր մնայուն ներկայությունն է։ Եվ ador ամարի միջայնոց քան շաբթում պիտի փորձենք տեսնել այսական երկերկոց գիրքը այր եւ գնոջ կաբինետ եփեսացիներու նամակին։ Որովհետեւ բավարար պիտի չլաս երներ հարս ըլլալ, եթե երբեք չեմ ջանչնար փեսաս։ Բավարար չէ հարսի քեղեցկություն ունենալ, եթե երբեք իմ քեղեցկությունս պիտի չկա փեսայեն։ Բավարար չէ հարսը լալ բարձրից այդ հակուստը հակնին եւ ժամ ուգես այդ արարողության ներկա լալ նկարվիր հետո նկարները բաժնել, եթե երբեք պիտի չգարենամ ունենալ ինչը փեսայի քեղեցկությունը։ Սպասումս ալ այդ պետք է լա։ Եկուր իմ սիրականս բարձավես մի կար, եկուր որպեսզի ինձի քեզի հետ տանիս ուր այդ արկայությունը, որպեսզի վայելեմ ինչը, այն հավիտենական կյանքը, որ դու խոստացար, որովհետև այսօր կխոստովանիք կամ ոչ, այսօր բոլորս ալ ինչ ենք, հոգնած ու բեռնավորված, առօրյա հոգսերով, մտահոգություններով, եւ ինչպիսին ալլան պայմանները, գացությունները, բարակաները, վիճակները, ինչպես որ հայտնությունով անուքիրքը մեզ կներկայացնե, ինչ ներկայացուց մեզի, ահավոր վիճակ, կոտորածներու, տեսիքներու, մահերու, բայց ավարդը ինչպես ավարդեցա, շուտով ուկամ ամեն եկուր դեր Հիսուս, եկուր որպես այդ հանգիստը գտնեմ ես, հանգիստը գտնեմ, որտեղ մեր հոգիները հանգիստի պետք ունեն, որտեղ մեր հոգիները խաղաղ չեն, եւ երբ որ ես կխնդրեմ, որ Աստծո արկայությունը թող կա նախ մեր ներսիտին, թող կա նախ իբրև մանրագերդ արկայության եկեղեցին, որուն ջարակայթումը լա նաեւ ընկերության մեջ, եւ ador ամարե որ Քրիստոս աղոթեց եկեղեցու համար, ըսելով, չեմ աղոթել, որ զիրենք աշխարհեն վերցնես, այլ գաղոթեմ, որ զիրենք չարեն պահես, որբեսի երկրի վրա ինչ թարնան, երկրի վրա թարնան հարսը վգայող Պեսայի մասին, եւ ասելու եկեք թուգալ, մաս կազմեցեք այս հարսանիքին։ Մեր ամբողջ գոչումն է, ոչ թե միայն սիրականը սպասել, այս սիրականի մասին նաև վկայությունը կա։ Այսօր երբ որ աղջիկը պիտի վսակվի, այդ փեսացուին նկարը ուտենները կշրջի, Facebook-ով, չգիտեմ ինչերով, աս է տեքնացում։ Մենք որքանով մեր փեսային մասին վկայություն ունենք։
Եվ որ այդպեսան իրոք մեր սիրականն է։ Բրեն սիրեներ բավարար վիդի չլա մենք մեզ ճաշտանք որպես հարս երկերկոց գիրքը մեզ ներկայացուցի բրև հարս այդ ճաշտանք այդպիսին որ մենք ակնկալություն ունենք սպասում ունենք Պեսայի քարոստի ուստի ստայնը պատրաստ լանք եւ որ ալքապեսա շուտով պիտի կապեսա եւ ադորամար սպասումն է որ շուտով եկուր մի ուշանարկու քարոստի շուտով եկուր որտեղ քեզ կսպասեն անցկությամբ քեզ կսպասեն եւ երբ որ ալիդիկա չվախնան ընդհանրակը հարսի Պեսային երբեք չի վախնար այս սիրով կսպասե անհամբեր կսպասե որպես երբ որ կա ունենա ինչը այդ կատարյալ ուրախությունը որ դարիներ կսպասեր չէ անգամ հաջող կմտածվինք մանավանդ իգական սերը ամման դունը չմնանք Չէ մի մտածում, դու չես մնա։ Ընդհանրակը գուկա Պեսան գա հոն է։ Այս միան ես հետևիմ անոր ցայնին եւ ինձ կուցայնը լսել դուր ինչպես որ իմ եղբայրներս կուցայնը լսեցին։ Եվ այնադեն իմ սիրականս որպես շուտր է եկուր եւ ինքը գսե շուտով գուկամ դու պատրաստ եղիր։ Ամեն Եգուր դեր Իսուս Աղոտգո պագենք Ով ետնավորար դեր Իսուս պրգիչ ով սուրբ հոգի անչափ շնորհակալ ենք որ դու մեզ գանչեցիր մեզ սրբեցիր, քո արյամբդ մեզ լվացիր մեր մեղքերեն եւ անօրենություններեն։ Մեզ գեղեցկացուցիր հարսի գեղեցկությամբ։ Մեզ գեղեցկացուցիր քո գեղեցկությամբ։ Եվ մեզ գոչեցիր հարսը։ Բայց բավարար չէ հարս գոչվիլ, եթե եք ճունինք մեր սիրականը, մեր Պեսան, որ ուրիշ մեկը չէ, եթե ոչ դեր մեր եւ բրգիչ Հիսուս Քրիստոսը։ Ուստի մեր աղոթքը եւ խնդրանքն է եւ մեր սպասումը եւ ակնկալությունը որ կսպասենք ու քարոստիդ Տեր Հիսուս Եկուր այցյամի նման Եկուր եղնիկներու ցակի նման շուտով եկուր որովհետեւ մեզ ալդանիս հոն ուր որտեղ պատրաստած ես դանիս հոն ուր որ հավիտենական այն հանգիստն է Հավիտենական այն երանությունն է, որ դու խոստացար տալու բոլոր անոնց, որոնք հավատարմությամբ եւ հնազանդությամբ քեզ գտին։ Եթե կգարձենք, որ գուշանաս ու կալուստիդ, թող որ այդ ուշացումը արիթը լա բրգության։ Այդ ուշացումը ուրիշ բան չէ, թե ոչ քո համբերությունդ է, որ համբերությամբ կսպասես մեղավորին թարցը, որտեղ մեղավորին գորուստը չես ուզեր, այլ անոր թարցը է բրգությունը։ Ինչպես Արաքյալը պիտի ասե, Աստծո համբերությունը բրգություն համարեցեք։ Ուստի գաղոթենք, ով երտնավոր հայր, որ քո համբերութենդ համբերություն դուր մեզի, որպեսզի կարենանք այդ նույն համբերությամբ սպասել քո կալուստից, հաղթահարելու բոլոր տեսակի դժվարություններ, որտեղ հաջող նաև այդ դժվարությունները արգել կլան, որ մեր համբերությունը հադի, մեր համբերությունը սպարի, Եվ արիթը օգտագործե չարը, որպես մեզ կեզ մեհերացնե։ Ուստի համբերութենետ կաթիլ մը գատեցուր, կուսերետ կաթիլ մը, խաղաղութենետ կաթիլ մը, որպես մենք կարենանք, այնպիսինը սպասել, ակնկալությամբ, անհամբեր, որ կաս օրհնություններով եւ ոչ թե անեծքով, կաս սիրով եւ ոչ թե դատապարտությամբ, որպեսզի նաև մենք ժառանգենք այն հավիտենական կյանքը, որ դու խոստացար տալ։ Ուստի հիշե ով երկնավոր, բոլոր անոնք, որոնք տակավին հերու են քեզ մե, հիշե եւ լուսավորե անոնց կյանքը, որպեսզի անոնք քեզի վերադառնան։ Եվ մեզ օգտագործե իբրև այդպիսին լույս եւ աղ,
որովհետեւ մենք ալ իբրև քեղեցկացած հարսեր մեր շրջապատի մեջ Փեսայի մասին վկայությունը տանք։ Բաբան ամենայնի Քրիստոս աչքով Հովանի լիցի վերամեր իդվե եւ իքիշերի ինստիլիդան իքնալ իջանաբար ինչել եւ հառնել զիմիեպեք սասանեցայց եւ ողորմյա քո արարածոց մեզ ազնվացած ամեն